Ես ուզում եմ, որ մեծաների դառնայի ճարտարապետ, ես չգիտեի, թե մանրանկար ասելուց ինչ ենք հասկանում, դրա համար էլ իմ այրիկն ինձ բերեց նկարչության, բայց ասեց, որ անպայման կբերի մանրանկարչության, որ ես կարողանամ այդ սյուները կարողանամ նկարել։ Երանի որ մեր ճարտարապետ դառնամ, ու իմ ես եկեղեցիներ կառուցեմ, իմ նկարներից անպայման մեջը լինի։ Նկարչությունը մինչև սկսելը պետք է երեխաները նկարել իմանան, իսկ նկարչությունը սկսում է գեղանկարչությունից։ Հետո կամաց-կամաց ես փոքր ճանապարհներով, փոքրիկ զարդանախշերով, դա լինի եռանկյունի, լինի փոքրիկ քառակուսի, սկսում ենք բարձրացնել աշխատանքը, մոտենում ենք դեպի մանրանկարչություն։ Մանրանկարչության մեջ մենք ինչ տեսնում ենք, այն չենք նկարում, մենք փոփոխություններ ենք անում, անցումներով ենք անում, իսկ գեղանկարում ինչ տեսնում ենք, այն էլ նկարում ենք։ Կարող եմ ես իրենց օգնել, ցույց տալ, որ այս գույները կարող են լինել, բայց ընտրությունը վերջնական իրենցն է, չնայած ունենք հիմնական գույներ, մանրանկարչությունը սիրում է գույներ, որոնք պետք է լինեն իրենց աշխատանքներում։ Պապույտն է, կանաչն է եւ կարմիրն է։ Այդ երեք գույնն է մանրանկարի մեջ ամենա գերիշխողը եւ հիմնականում եկեղեցում այդ գույներով է նկարված ամեն ինչ։ Կարմիրը որթան կարմիրից են ստացել, հին ժամանակ դա օգտագործել են որպես արքաների ստորագրության համար, դրոշների վրա, արքայական գույն է եղել։ Ոսկին այն ժամանակ իրական ոսկուց մանրացրել եւ ոսկի գույն է ստացել։ Մանրանկարչության մեջ ոսկիով անում են լուսապսակները, բայց դա միայն լինում է սրբերի վրա։ Ցորեկը թեյ պատրաստում ենք առանց շաքարի, հետո թողում ենք մի քանի օր գույնը տահի սա, հետո նկարում ենք։ Դա փակում է թերությունները և մագաղաթի տես կատալիս թղթին։ Գունավորումը պահը ավելի բարդ պահ է, որովհետև իրենք ստանում են գույնի տարբեր երանգներ, մինչև թափանցիկության աստիճան։ Այսինքն երեխան վարպետանում է այն ժամանակ, երբ որ կարողանում է գոնե 3-ից 4-5 անցում կատարել գունային անցումներ։ Դա էլ մանրանկարչության հիմնական գաղտնիքն է, որտեղից էլ անցնում են արդեն թեմատիկ կոմպոզիցիոն աշխատանքների։ Ես շատ եմ սիրում աստվածաշունչի կարդալ, ու այդ որ կարդում եմ, արդեն հասկանում եմ թեման ինչի մասին է, ու ես արդեն սկսեցի իմ դուրը գալ, ու նկարում եմ նկարս հանգիստ։ Աստվածաշունչը, որ դու կարդում ես, արդեն դաս ես ստանում, որ պետք չի ընդհանրապես սուտ խոսել, մարդկանց միշտ օտել։ Որ ես մտնում եմ եկեղեցի, այդ նկարները տեսնում եմ, ուզում եմ այդ նկարներից նույնությամբ ես էլ նկարեմ, անպայման նկարելու եմ Հիսուսի ծնունդը, երբ ոնց է նա ծնվում, ինչ է տեղի ունենում, ովքեր են նրա կողքին լինում, որ դա դրվի եկեղեցում։ Մենք հիմա պատրաստվում ենք զատիկի, կավից հավկիտների վրա նկարում ենք մանրանկար, զատիկին նվիրվող մանրանկար։ Ապակե բաժակի վրա ես նկարել էի նուր և նվիրել էի իմ մայրիկին մարտիութի կապակցությամբ։ Հետո իմ մայրիկը տեսավ, շատ ուրախացավ, որ ես իրեն այդպեսի անակնկալ էի արել, մենք ունենք մի հատ
անկյուն, որտեղ հուշանվերները միշտ իմ մայրիկը այդտեղ է պահում, նա չի օգտագործում այդ բաժակը, դրել է այդտեղ, որպեսզի գեղեցկությամբ լինի։ Մենք որոշեցինք այցելություն կատարել մանկավարժական համալսարանի նկարչական բաժինը, որովհետև կարծում եմ, որ իրենց շփումը ուսանողների հետ կամ արվեստագետների հետ եւ այցելություն արվեստանոց իրենց հետաքրքիր կլինի, որ դուրս կգան իրենց սենյակային այս մթնոլորտից։ Ամբողջ տարածքը այս հետ իր չափով սոսից են օգտագործել, ոսկի դիտերը փակել։ Այդ տեսեք 1256 թվ, չէ՞, որը ոսկի։ Քանի տարի է, չէ՞, արդեն։ Ինձ հետաքրքիրը այնտեղ ուսանողական մթնոլորտը, թե ինչպես են ուսանողները իրենց իրար հետ շփվում, տեսնեմ, թե մեր նման են շփվում, թե ոչ։ Մենք շատ ընկերասեր ենք շփվում, ես այստեղ ոչ մեկին ոչ նեղացնեմ, ոչ էլ իրանք են ինձ նեղացնում։ Ես իմանում եմ, թե ինչպես են իրանք գիրքը սկսում զարդարել։ Դա ինձ եւ նա շատ է հետաքրքրում։ Ես ընդհանրապես չգիտեմ, թե դա ինչպես են անում եւ ուզում եմ այցելել ժամանակ անպայման իմանամ, թե դա ինչպես է կատարվում գործողությունը։ Գլխատարերը։ Գլխատարերը թշնատարեր, ճիշտ է օգտագործել։ Թշնատար, բուսական, անկենթանական։ Այս մի տարում փոխվել է իմ բնավորությունը նրանում, որ ես դարձել եմ համբերատար, դարձել եմ իմ գործերի մեջ մտածեմ, նոր անեմ եւ ավելի ուշադիր եմ լինում ամեն ինչի նկատմամբ։ Դրա համար ինձ շատ ժամանակ էր հարկավոր, որ ես կողնեմ նկարը լավ ստացվեր ինձ մոտ, չէի կարողանում չլարվեր այդ մանր նախշերի վրա, բայց փորձեցի ու ստացվեց ինձ մոտ այդ ամենը։ Հարթացունը իմ մեջ լավ հիմք դրեց, թույլ տվեց լավ նկարել սովորեմ։ Իմ արդյունքներից ես գոհ եմ, բայց ավելի աճելու տեղ ունեմ։